Ես միան կամ ասեմ, երբ 20-ականին թուրքերը մտան Ռեյնական, Ալեքսանդրա Պուրան ժամանակ, առաջին ինչ արեցին թուրքերը, դա հավաքեցին 4000 հայ մտավորականների, խարիզմատիկ Ռեյնականի, այն ժամանակ Ալեքսանդրապոլի խարիզմատիկ մարդկանց առաջնորդների եւ Ախուրյանի ծորում հարելով սպանեցին բոլորին։ Այսինքն գլխատեսին Ռեյնականը, որից հետո 3-4 ամիս մինչեւ ասենք խորհրդային բանակցությունների միջոցով Ալեքսանդրապոլը հետ տրվեցին, տրվեց նույնիսկ Հայաստանի Հանրապետության։ Բայց Ալեքսանդրապոլը գլխատվեց, որպեսզի թուրքը հեշտությամբ կարողանա գերիշխել Ալեքսանդրապոլին։ Նույնը այսօր Նիկոլ Կապիտուլյան դավաճան Նիկոլ Փաշյանը կատարում է Սյունիքի հետ։ Սյունիքը գլխատվել է, Շինցու Սուտ հոդվածներով Սյունիքի բոլոր քաղաքապետերը, բոլոր համայնքի ղեկավարները, բացի մեկ համայնքի ղեկավարից, ծաղուկը, որը իմ քայլական է, եւ Շինցու կալնավորը։ Տեսեք, երեք ՊԿՀ-ի ներկայացուցիչ հայտարարում է, որ Սյունիքում հարկերի հավաքագրումը իրականացվել է թերություններով։ Ես երկար ժամանակ աշխատել եմ մարսպետի խորհրդական եւ գիտեմ, որ հարկերի հավաքագրումը միշտ եղել է ամենախոցելի պահը տեղական ինքնակառավարման մարմինների եւ մարսպետները ժողովները իրանում, որպեսզի հարկերի հավաքագրումը գոնե 70-80% իրականացնեն, որովհետեւ Հայաստանի Հանրապետության հարկ վճարող բնակության մեծ մասը արտերկրում է, հարկեր վճարողներ չկան, իսկ գյուղացիները պետք է գյուղատնտեսական աշխատանքներ ավարտեն, որպեսզի վճարած ծորենի, գարու եւ այլի բերքից իրենց հարկերը վճարեն։ Տեսեք, այդ 4 համայնքները, որոնք հականիկոլական դիտորոշում են ունեցել համայնքի ղեկավարները, կանոնավորվեցին, բայց մի համայնք, ծաղուկի համայնքի ղեկավարը, որը իմ քայլական է, որ նույն խնդիրները նաև իր մոտ է, կա, իր մոտ կա, այդ համայնքի ղեկավարը չի կանոնավորված։ Այսինքն, եթե իմ քայլականը չի կանոնավորվում, եթե իմ քայլական չի կանոնավորվում, ես ասեմ ձեզ, որ Սյունիքը այսօր, գիտեք, ուղղակի անպաշտպան ողորմելի վիճակում է։ Տեսեք, Մամուլ լույս տեսա, որ կոմբայնավարը 12 մետր մտել է գծված սահմանից այն կողմ, ադրբեջանի զինվորականներն նրան կանոնավորել են կոմբայնի հետ միասին, չէ՞։ Տեսեք, կա ադրբեջանական զինվորականներ։ Հիմա հարց եմ տալիս, մտածող հայ, իսկ միթե այդ ադրբեջանական զինվորականների դեմ չկար կանգնած հայ զինվոր, որ ասել կոմբայնավարին մի հատիս սահմանը կամ պաշտպանել կոմբայնավարին։ Եվ գիտեք, իրականում չկա։ Մեղրի Արաքսի ափից մինչև միաձայն Նիկոլ Փաշինյանն ընտրած Վարդենիս եւ Գեղարքունիքի մարզի սահմանը Հայաստանի Հանրապետությունից, Հայաստանի Հանրապետության զինված ուժերից ընդգրկված է սահմանի պահպանության գործում 350 մոտավորապես 350 զինվորական։ Իսկ գիտեք, այդ նույն հատվածում Ադրբեջանը արդեն կառուցել է, հիմնադրել է եւ զինված ծառայության մեջ է ընդգրկել արդեն 6 զորամաս, 8 զորատեսակ, 12000 զինվորականներ։ Այսինքն մենք այսօր Սյունիքում եւ Գեղարքունիքում 12000 ադրբեջանական զինվորականների 1000 զինվորական ուժի դեմ ունենք 300-350 անկազմակերպ վրանների մեջ քնող, պաշտպանական դիրքեր չունեցող, խրամատներ չունեցող այ իմ քայլական տականքներ, երբ որ պատերազմից հետո ասում էին, որ հող է խրամատներ են եղել, խրամատներ չեն եղել, 9 ամսում մի հատ խրամատ, մի հատ խրամուղի, մի հատ դոտ, մի հատ կրակակետ կառուցել են, թե ոչ, իհարկե ոչ։ Եվ այսօր Սյունիք անպաշտպան։ Դուք գիտեք, երբ որ գնում եք դեպի Սիսիան, ծողից մի հատ սպիտակ ճանապարհ է գնում դեպի ձախ, Ղալաճիղ են ասում, Ղալաճիղի աղբյուրները, գետակ է այդտեղ հոսում, չէ՞։ Այդտեղից մինչև թուրքը որտեղ նստած է, ընդամենը 6 կիլոմետր։ Թուրքը 3 կիլոմետր, 5 կիլոմետր ներս է եկել Հայաստանի սահման, եկել է կարևորագույն ստրատեգիական օբյեկտի վրա, հիմքերը, որտեղ նաև հորատանցքեր էին կառուցում եւ թանկարժեք սարքավորումները անցած թուրքերին, եւ այդտեղ թուրքը եկել է, նստել է, ընդամենը 15-20 րոպե է մինչեւ Մայրուղին, Երևան Մեղրի Մայրուղի հասնի ինքը։ Եվ այդ արանքում մենք չունենք ոչ մի զինվոր։ Դու գիտեք Սյունիքի վիճակը, դու գիտեք, որ Սյունիքի բոլոր
evras ve 10 milyon hektar baner ունենք, արոտավայր ունենք, այդ տականք, մաչմիցկայից անգրագետ էշ, Հայաստանի Հանրապետություն 10 միլիոն չունի հեկտար արոտավայր։ Հայաստանի Հանրապետությունը 10 անգամ մեծ լիներ, որ 10 միլիոն հեկտար արոտավայր ուներ, այդ բոլոր արոտավայրերը անպաշտպան։ Այդ բոլոր արոտավայրերը, ինչպես կոմարյավայրը, չէ կարող է մենք կանոնավորը։ Հասկանում ես, անպաշտպան են։ Բոլոր առանց բացառության։ Եվ գիտեք ինչ է զարմանալի։ Բայց գյուղերի բնակիչները ձայն են դրել գործիչները, ինչպես երաշխիքի բնակիչները։ Երեք տիկին Թոմասը, ես կարդում եմ Ռաֆ Խենթը, Մանու Կենտոն հերոստանգերության Հայազդ ֆիլմը ցույց տալիս։ Եվ այդ բայացի մեջ ընդդեղ եղել է 1200 ռուս զինվորական եւ 3500 հայ կամավորականներ, չէ՞ կարող։ Բայց Հայազդ ֆիլմում ոչ մի դեր հայ զինվորականների մասին ֆիլմ չկա։ Բան չկա։ Ընդհանրապես հայ չկան այնտեղ։ Թուրքը եւ ռուս կռվող զինվորը։ Հասկանու՞մ եք։ Ինչ հետաքրքիր է, նույնիսկ կարդացի խնդրը։ Նույնիսկ կարդացի խնդրը եւ ցնցողեր այն պատկերը, երբ Վարդանը Բայազետի ամրետից նայում էր, թե Բայազետ քաղաքում ինչպես են քրդերն ու թուրքերը կոտորում հայերին, եւ այն աշճան են հայերը խղճացած մորթվելու պատրաստ ոչխարային կերպարով, որ անգամ քուրտ կարիք են հայ երեխաների կոտորում։ Իրենց աչքի առաջ մորթում են իրենց երեխաները, իրենց կանանց բռնաբարում են, հայ տղամարդիկ ոչխարի նման սպասում են մորթվելու իրենց հերթին։ Եվ Վարդանը հանճարեղ խոսք է ասում. Ոչխարներ, անպատիվ շներ, դուք իրավունք չունեք ապրելու։ Այսօր, դες դա 1877-78 թվական պատերազմը չէ եղել։ Ընդ որում, Արշակ Տեր-Հուկասովն է եղել, Լորիս Մելիքովն է եղել, հրամանատարն է, չէ՞, հայ հրամանատարներ են, չէ՞ եղել։ Ընդ որում, այսքան տարիներ հետո նույն բարոյական հոգեբանական իրավիճակն է։ Նույն մորթվելու պատրաստ ոչխարային կեցվածքով հայն է։ Նույնը։ Ով իր մորթողին, իրեն մորթողին գլուխն է մեկնում, վիզն է դեմ տալիս և սպասում է իր հերթին։ Հասկանում եք, տեսեք, Սյունիքը այսօր մեկ ժամվա կեր է Ադրբեջանի համար։ Մեկ ժամվա, եթե ինչ-որ մեկը հակառակը կապացի, այ ամասուններ, 12 ստրատեգիական ճանապարհների վրա նստած է թուրքը։ Թուրքի հենակետից մինչև Մայրուղի, որը կտրվում է ընդհանրապես Սյունիքի բոլոր ճանապարհների, բոլոր գյուղերը, բոլոր քաղաքները դառնում գերի, ընդամենը 30 րոպե ռազմական տեխնիկայով մարշի ճանապարհը, 30 րոպեի, իսկ այդ հզոր ուժ դեմ, դու ոչինչ չունես, վրանների տակ քնող կիսաքաղց, կիսամրսած, անլվա, մի քանի զինվորներ են։ Եթե ԱԱՑ-ն ազգային անվտանգության ծառայություն է, պետք է այդ հարցը բարձրացնի։ Ո՞վ է դա անում։ Եթե Նիկոլ Փաշինյանը 5 միլիարդ վերցեց Ալիևից, բարոյազրկեց հայոց բանակը, զինաթափեց հայոց բանակը, կառավարման համակարգի զրկեց հայոց բանակը եւ տարավ, կոտորեց հայ երիտասարդներին եւ Արցախը հանձնեց թուրքին, ԱԱՑ-ն լռեց։ Նույնը անում եք հիմա։ Եվ ես ձեզ ասեմ, երբ ես գալիս եմ Գորհայդում, մեկը կար, որ ատամները պաշտպանում էր Նիկոլ Փաշինյան ընտրություններից առաջ, եւ կանգնեցի Մալականի աղբյուրից ջուր վերցնելու, դա Մալականի աղբյուրի քար է, հա, եւ կանգնեց այդ տղան, ասեց, ահա թուրքերը եկել են, նստել են, հոտս չեմ կարողանում քաղեմ, ես ասի, թուրքը մենակ խոտը, դա չպետք է քեզից առնի, ասի, պատիվ չունես, որ առնի, մի կյանքն ա քեզ մնացել, պետք է քեզ մորթազերծ անի։ Ասում ստեցի մեքենան կա, ուրիշ ինչ ասես այդ մարդկանց, ասելիք էլ չկա։ Ես հիմա պաշտոնապես հայտարարում եմ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որ Սյունիքը անպաշտպան է, որ Սյունիքի զորամասերը այսօր անհասկանալի իրավիճակում են, մարտական պատրաստություն որպես այդպիսին չկա,
Բանակ որպես այդպեսին չկա, որովհետև անգամ գնդի հրամանատարներն այսօր չեն կարողանում զինվոր շարել։ Այս աշտյանի դեգրադացրել, այդ աշտյանի ոչնչացրել մարտունակությունը, մարտական պատրաստությունը, մարտական պատրաստականությունը եւ բարոյահոգեբանական ամրությունը ոգին հայոց բանակում։ Եվ եթե ասեմ, Ռուսական մի քանի զինվորները չլինեն այնտեղ, հայրը ոչ մի հայ Սյունիքից չի փրկվի, ինչպես նաև չի փրկվելու Երևանից։ Շատ, շատ ավելի վատ է վիճակը, քան ես ներկայացնում, որովհետև կան բաներ, որոնք ես չեմ կարող ասել, որպես զինվորական գիտեմ, որ դա պետական գաղտնիքներ է։ Ես ասում եմ այն, ինչ որ կասի, բայց այդ ասածը, Տիգին Անժելա, ոչ մի ազդեցություն չունի։ Այդ ոչխարները, այս հայ կոչված ոչխարները, միևնույնը, իրենց պապին, իրենց կնոջը, իրենց աղջկան էլ կմորթեն, հանուն Նիկոլի, հանուն Թուրքի։ Երեկ մի հատ գեներալ լեյտենանտ կոչեցող անգրագետ անասուն կար, որ ասում էր, պողպատը մանդատ է տվել, Օխմատի մանդատ չի տվել ժողովուրդը ձեզ, մանաթի մանդատ է տվել, հասկանում եք, դուք վիժվածք թուրքահապատակներ, գնդվել եք, վաճառվել եք թուրքի մանաթին, հասկանում եք, ժողովուրդը ձեզ մանդատ չի տվել, ձեզ տվել է մանաթի մանդատ, եւ այդ մանաթի մանդատը ժողովրդի այլ թափելով է դուք վճարելու թուրքին, թող մտածի այդ ժողովուրդը, ես մի կյանք ունեմ, Ես խոստացել եմ, մինչև 80 տարեկանը կռվեմ, 4 կռվի եմ մասնակցել, նույնիսկ կռվի եղավ, գնալու եմ, կզով եմ, կմնամ, աստված ինչ տվել է, այն կհասնեմ, հասկանում ես, բայց դուք հասկանում եք, որ դուք որպես ազգ այլևս գոյություն չունեք։ Եթե Նիկոլ Փաշինյանը եւ իր ինքնալական այդ հորդան, թուրքական հորդան, դեռ կենթանի է, ողջ է եւ կառավարում է երկիրը։ Ուրեմն մենք ազգ չենք, մենք Խենթի Վարդանի ասած մեր մորթվելու հերթին սպասող ոչխարներ ենք, մենք ազգ չենք։ Ես Սյունիքին մի արեք, ի՞նչ տարի Սյունիք Վարդանից, թե մյուս, ես խոսում եմ ճանապարհին, Արարատում ճանապարհին խոսում եմ մի հատ մարդնեցի ընկերոջս հետ, ասում եմ Սաղ Մարտունին Վարդենիսը Արեցյան դաշտից է եկել, որ ձմեռվա խոտ տան։ Խոտի մեկ հատը հասել է 1500 դրամ։ Հասկանում եք ինչի, որտեղ ինձ խոտ հարկները, արոտավայրերը թուրքը գրավել է, կրակում է, երբ մոտենում են, դուք գիտեք, որ կրակել է նույն երասի ժամանակ, նաև Վարդենիսում, թե Մարտունին Վարդենիսում էին, չէ՞ կրակում, զուգահեռաբար կրակում էին, չէ՞։ Բա պետք է կրակեն, բա ծնկի եկիչած ոչնչության հետ ինչպես է վարվում թուրքը։ Իրեն չհարկող ազգի հետ ինչպես են վարվում, սիրելիներս։ Եվ այդ մարտունեցիները խոտ են ուզում տանը։ Եվ դեսիս բոլորը ընտրել են Նիկոլին ու բոլորը հիմա պաշտպանում են Նիկոլին։ Ասում ինչ որ նախկիներն են այդ դրքեր լինելու։